Այստեղ ամեն տարի հավաքվում են առաջատար ստուդիաները, հեռուստաընկերությունները, պրոդյուսերներն ու միջազգային ճանաչում ունեցող դերասանները, նշելու հեռուստատեսային արվեստի լավագույն ձեռքբերումները։ Այս տարի փառատոնի հիշարժան իրադարձություններից էր Պողոսյան Luxury Brand House-ի կազմակերպած մասնավոր երեկոն, որի ընթացքում հայտարարվեց, որ Jardin d'Armenie Royal Brand-ին դարձել է 2026 թվականի Մոնտե Կարլոյի հեռուստատեսային փառատոնի գործընկերը, բացելով բրենդի զարգացման նոր փուլը Մոնակոյում, որտեղ լյուքսը, մշակույթն ու միջազգային համագործակցությունը ձևավորում են մեկ ամբողջություն։ Ռիվիերայի աստղալից երկնքի ներքո հյուրերը վայելում էին ջերմ զրույցներ, նոր ծանոթություններ եւ բացահայտում հայկական ժառանգությունը Jardin d'Armenie յուրաքանչյուր գավաթում։ Փառատոնի ընթացքում Պողոսյան Luxury Brand House-ի եւ SPS Սիգարոն ընկերության համասեփականատեր Արմեն Պողոսյանը հանդիպեց միջազգային ճանաչում ունեցող դերասաններ Քևին Մաքքիդին, Գրեյս Նատմի սերիալից եւ Դեյվիդ Բորյանազին, ով հայտնի է Angel նախագծով։ Հայաստանում ստեղծված եւ առնվազն 35 տարի հնեցված Jardin d'Armenie Royal Brand-ին անմիջապես գրավեց նրանց ուշադրությունը, առաջացնելով անկեղծ հետաքրքրություն եւ ջերմ արձագանքներ։ Սա իսկական արվեստի գործ է։ Ֆրանսիացի դերասան Ֆաբրիս Դևիլը նույնպես բարձր գնահատեց Jardin d'Armenie-ի համային հարուստ աշխարհն ու յուրահատուկ բնավորությունը։ Հայկական բրենդի, հիանալի է։ Ես տպավորված եմ Jardin d'Armenie-ի նրբաճաշակությամբ, յուրահատուկ նմանը չունեցող հարուստ բույրով։ Շոկոլադի, դարչինի եւ վանիլի համերը նրբորեն ընդգծվում են այս բրենդիում։ Արմեն Պողոսյանի համար սա պարզապես համտես չէր, սա հնարավորություն էր միջազգային հյուրերին ներկայացնելու Հայաստանը, իր մշակույթը, վարպետությունը եւ ստեղծարար մտածողությունը մեկ բացառիկ փորձառության միջոցով։ Ձեզ հաջողություն եմ մաղթում։ Փառատոնը նաև նոր բիզնես հնարավորություններ ստեղծեց Jardin d'Armenie-ի համար Մոնակոյում։ Բրենդը համագործակցություն է հաստատել Grand Chez Monégasque-ի, Մոնակոյի ամենահին եւ հարգված կոնյակի խանութներից մեկի հետ։ Այս համագործակցությունը նշելու համար ոճային համտեսի երեկո էր կազմակերպվել տեղական մամուլի եւ բլոգերների մասնակցությամբ։ Կարծես ծաղկե փունջ լինի, իրոք Royal Brand-ի։ Սա աշխարհի լավագույն կոնյակն է, որ ես փորձել եմ։ Ինչն է ինձ ամենաշատը հիացնում այս արտակարգ բրենդի մեջ։ Դա աննման փունջն է, ինչ որ գաղտնիք կա մեջը։ Պարզ զգացվում է 35-ից 50 տարվա հնեցումը։ Այս համագործակցության շնորհիվ Jardin d'Armenie-ին արդեն հասանելի է Մոնակոյում կոլեկցիոներների, էքսկլյուզիվ խմիչքների սիրահարների եւ մասնագետների համար։ Ես երջանիկ եմ ներկայացնել այս հիանալի Royal Brand-ին Մոնակոյի բնակիչներին եւ մարդկանց ամբողջ աշխարհում։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։